Արցախի հարցի վերաբերյալ ձեր կանխատեսումը, որ Արհավիրք է սպասվում, արդեն ձեզ հայտնի է եղել 2018-ի փետրվարից, ինքը այսպես է ասում, ասում է, նա, եթե ինչ չէր, ժողովրդին չէր ասում, կարող էր ինձ ասել, երբ վարչապետ դարձա, կարող էր գրել կամ մարդ ուղարկել, ինչպես կարձագանքեք սրան, այս հիվանդ գլխից առողջ գլխի ուղարկելու պրակտիկային։ Ամբողջ ասածը, էլի, պարավ ենտեղ, որ իբր ես սպառնում եմ ժողովրդին, որ
որտեղ արդեն այն ժամանակից համար ակնհայտ որ Հայաստանում ներքաղաքական իրավիճակը շատ մեծ է իսկ ունենալու այդպիսի ներքաղաքական իրավիճակ Հայաստանը չէր կարող ունենալ որևէ բանը որևէ ռազմական Հաջորդ զգուշացումը ուղիղ խոսքերով արվել էր մայիսի 1-ին, երբ առաջադրվել էր Վարշապետ և մեր խմբակցության պատգամավորները նրան ասում էին, որ ինքը չի կարող կառավարել Հայաստանը, որ ինքը չի կարող լինել Գերագույն գլխավոր գրաբանական, որ դա ունենալու է ողբերգական հետևանքներ, դա էլի ինքը չընդունել չի կարող։ Հաջորդ հիշեցումը շատ ուղիղ տեքստով եղել է արդեն 20 թվականի մարտին, եթե չեմ սխալվում, երբ որ նա Վայոց ձորում COVID-ը խեղդում էր արաղով, հարվածի ասեց, որ Սերժ Սարգսյանը և ՀՀՊ-ն մեզ վախեցնում են պատերազմով։ Բա եթե մենք չենք զգուշացել, եթե մենք չենք ասել, այդ ինչու է դարձել։ Ինչ վերաբերում է նրա ասացին, որ կար մարդ, ով և ինձ հետ էր շփվում, և իր հետ էր շփվում, այո կար այդպիսի մարդ, բայց ցավոք սրտի այդ մարդը հիմա չի կարող վկայություն տալ, չեմ ուզում ուղղակի անունը տալ, ուղղակի թող ինքը հիշի այդ մարդուն և նրա քաղաքական թիմին, ինքը ինչ էր ասում 19 թվականի վերջին և 20 թվականի սկզբին, ասում է, որ ամեն ինչը լավ է, մենք ձեր թիկունքին կանգնած ենք, ամեն ինչը նորմալ է լինելու, ազգանիս պարտությունը պատկանց թիկունքին կազմել է, որ դեզ է թիկունքի ծարված, կարվացես թիկունքից։ Եվ, անձամբ ես, երբ որ 20 թվականին ամռանը Մամուլ Ասուդիս հասկացրեցի, ձեզ հետ հիշում եք, ես ասեցի, որ արդեն ռազմական գործողությունը մտնում է։ Էլ զգուշացումները օժով կոչով է, ինչպես պետք զգուշացնել։ Ինչ պետք է անել, պարոն Սարգսյան։ 4-8 տարի առաջ այսօրը դեռևս ռազմական գործողություններ էին ընթանում։ Հայաց գցելով անցյալի ինչու Ադրբեջանը ռազմական Ադրբեջանը ձախողվել է դիվանագիտական բանակցություններում և Ադրբեջանը փորձեց օգտագործել այն հնարքը, որ օգտագործվում էր իր ուստակին 4 թվականների և որ անկողմերի պայմաններով կողմերից մեկին առաջարկում էին, որ հրադադար կողմերից մեկը նախաձեռնում էր ռազմական գործողություններ և այդ փուլը անցնում էր, դա միանշանակ է։ Եվ պատահական չի, որ այդ ձախողման մասին Ադրբեջանի ղեկավարը արդեն 16 թվականի աշնանը հայտարարեց, որ քաղաք դռների հետևում իրենց տեղում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Կարող է այսպիսի արձանաչանալ, որ էմոցիոնալ, այսպես ասեմ, խոսքեր էին Ադրբեջանի ղեկավարի կողմից, բայց հիշում է, որ ինքը նույնը երկու անգամ առնվազն կրկնել է Արտաշուխ օրյա պատերազմից հետո։ Այս որ նպատակը դա է, որպեսզի փոխեր բանակցային
գործում է։ Ճիշտ, ճիշտ, ճիշտ։ Բնականաբար։ Օնականացնելով այս իրողությունը, նաև կան գիտակցի, հարցելով այս իրողությունները։ Անկեմ այսօր մեզ են ստիպում ճանաչել ինչ-ինչ տարածքներ։ Հարցը գիրարամոթ է։ Եվ խնդրով ուղղակի ներածման բանը, այսօր մեզ են ստիպում ճանաչել Ադրբեջանի ինչ-ինչ տարածքների ունենալու հանգամանքը, Տավուշում այսօր Փաշինյանը ասում է 4 գյուղ է հանձնելու, տարբեր հիմնավորումներ է ներկայացել, այս հիմնավորումները որքանով են հիմնավոր, պարոն նախագահ, ասեմ ձեր այլընտրանքն է այս գյուղերի հանձնմանը։ Ես դուք ինչ այլընտրանք կտեսնեիք այս դեպքում։ Ես բազմաթիվ ընտրանքներ եմ եղել մեր հայրենիքի հարավածում, եղել եմ 90-ականներից եղել եմ երբ որ առաջին անպաշտպանության նախարարին, երբ որ ներքին գործերի և ազգային անվտանգության նախարարին, և ավելի հաճախ երբ որ երկրորդ անգամ նշանակեցի պաշտպանության նախարար, երբ այդտեղ հենց հիմա էլ աշխատում եմ։ Դե ամենամեծ խնդիրը կայանում է նրանում, թե ինչի հիմնան վրա են այն գյուղերը հանձնում Ադրբեջանը։ Ցանկացած, այսպես դիվանագիտական, այսպես մի թեթև կուրս անցած մարդիկ գիտի, որ բանակցային պրոցեսը, այնպիսի պրոցեսը, որ երբ որ համաձայնեցված չի հաստատվի վերջին կետը, նախորդ բոլոր կետերը համաձայնեցված չեն։ Այսինքն սա բանակցություն է, սա սահմանազատման գործընթաց է, թե ուղղակի Ադրբեջանի պահանջին հաղորդ տանն է։ Ինչ է, այսպես ասեմ, մեր գլխավոր բանակցողը մեզ ասում, ասում են, եթե չտանք, ապա ադրբեջանցիները քարձակվեն։ Մենք կարող ենք արդյոք մտածել, որ վաղը մյուս օրը Ադրբեջանը կարող է պայման դնել, ասել, եթե Սյունիքը չտակ, մենք կհարձակվենք։ Եվ այսպես ինչ ուզի վերցնի։ Չա ինչ մոտեցում։ Իսկ կոնկրետ այդ գյուղերի հետ կապված շատ մեծ խնդիրներ են լինելու, շատ մեծ խնդիրներ են լինելու։ Ես կարծում եմ, նույնիսկ մինչև այդ որոշում ընդունել, նրանք չգիտեին, թե ինչ է այնտեղ տեղի ունենալու, թե ինչպես են այս փուլում հայերն ու ադրբեջանցիները կողք-կողքի խաղաղ ապրելու, թե ինչից ելնելու, օրինակ, նրանք մեր Հանրապետություն մտնող գազատարը պտի անվնաս թողնեն։ Ինչի է։ 90-ականների սկզբներին շատ մեծ դժվարությունների գնով Հայաստանի Հանրապետությանը հաջողվեց վերջ տալ այդ գազատարների պարտեզմանը և այլն։ Եվ եթե իրեն թվում է, թե արդեն ամեն ինչը լավ է, հայերն ադրբեջանցիները երկայրացել են, ինչ ասեմ։ Ալեն Սիմոնյանն ասում է, այդ թվում նաև դուք գիտեք, որ պահումը Հայաստանի սահմանը։ Ալեն Սիմոնյանի դուք գնացեք Իրանից մեկնաբանություն է հարցրել, հետ է պակաս ես պտի մեկնաբանություն է։ Որ քարտեզով եք ասում։ Հարցնում եմ ձեզ, բնակավայրը ադրբեջանական եմ, թե հայկական։ Ես խնդրում եմ ստալուց ուշադիր լսել։ Երբ որ խոսում է որևէ գյուղի տարածքի մասին, պետք է նկատի ունենալ, թե որ կարտեզում է ունենալ։ Պարոն նախագահ, վաղը ապրիլի 5-ին Բրյուսելում նախատեսված է ԱՄՆ պետքարտուղար Բլինքենի և Եվրոհանձնաժողովի նախագահ ֆոն դեր Լայենի ու Փաշինյանի հանդիպումը։ Ձեր կարծիքով ինչ պետք է ասել այդ հանդիպումից։ Այլ աշխարհակաղակական իրավիճակի պայմաններում այդպիսի հանդիպումը կարող էր օգտակարել Հայաստանի Հանրապետությանը, բայց հիմա, երբ
Այսի արձակատուն կա արեմուտ եղ Հայաստան, ապա այսի հանդիպումը ուստահաբար բերելու է հենց այդ արձակատման ուժեղացումը ներկայացնելու։ Ինչ-որ լուրեր եմ գտնում, որի հավաստիությունը ես չեմ կարող հաստատել, որիքը թող են մեզ խոստանալու, մեզ ասիկին Հայաստանի Հանրապետությանը տալու և այլ այլը, այլ կարծիքով Հայաստանի ակնկալիքը այդ հանդիպումից պետի լինի խնդրել Եվրամիության և Միացյալ Նահանգներին ռեալ օգնել վերականգնել Հայաստանի սուվերեն տարածքը։ Պետք է խնդրել, որպեսզի ազատ արձակվեն մեր ընկերիներն ու պատանիները։ Պետք է խնդրել, որպեսզի օգնեն վերականգնել արցախահայության իրավունքները։ Իսկ Միացյալ Նահանգները և Եվրամիությունը պետք է պահանջեն Հայաստանի կառավարիչից, որպեսզի Հայաստանը հաստատի իրական ժողովրդավարություն, որպեսզի Հայաստանը խաղ բանտարկյալն է չլինեն, որպեսզի Հայաստանը իրական պայքար լինի կոռուպցիայի դեմ, այլ ոչ թե ընտրողական և ոչ իրավարչապ միջոցներով հաշվեհատակ տեսնելու։ Պարոն Սարգսյան, եթե Ալիևին անհամակցության հայտ ներկայացնում։ Ոչ իհարկե։ Պարոն Սարգսյան, ինչու՞ եք բացատրում դուք։ Ես արդեն բազմաթիվ անգամ բացատրել եմ։ Եվ ձեր լրատվամիջոցին ես բազմաթիվ անգամ խնդրել եմ, երբ որ ինձ հարց եք փորձում ուղղել, ծանոթացեք իմ նախկին ասացանքին։ Պարոն Սարգսյան, դուք 2016 թվականին մինչև որ ասում եք, որ խնդրում ես, որպեսզի վարվեն լրատվության կանոնները լրատվերախավորումը։ Պարոն Սարգսյան, դուք ասում եք, որ Ալիևին ստիպում է ինքը դեռ հետևում ճանաչել Արցախի անկախությունը, այդ դեպքում 2016-ի քարոյայից հետո ինչու էիք գնացել Ստեփանակերտ և Լեռնային Ղարաբաղի իշխանություններին, ասում էիք, որ եթե չհամաձայնեն կողզիչումներին, ապա երկելու ենք Ստեփանակերտ, ինչպես բարս էիք երկում, և ինչ ասացին ձեզ ԼՂ իշխանությունները ու ինչպես էին հիմնավորում ինձ պատասխանում։ Այդպիսի խոսակցությունը եղել է, բայց այլ բովանդակություն։ Ես 16 թվականին գնացել եմ, այո, Ստեփանակերտ, գնացել եմ և հավաքել եմ, հրավիրել եմ, խնդրել եմ, եկել է ղեկավարությունը և հիմնականում ազգային ժողովի պատկանելու է, և ես նրանց կշտամբել եմ իրանց թուլակամության համար, ոչ հստակ դիրքորոշման համար, սա մեկ։ Ինչ թուլակամություն։ Դա արդեն հարց տվել եք, թողեք պատասխանեմ, թողեք պատասխանեմ։ Այնուհետև իրենք ինձ հարցրել են ընդհանրապես, ես ո՞նց եմ տեսնում, ինչպես պետք է ավարտվեն այդ բանակցությունները և ընդհանրապես կապված Լեռնային Ղարաբաղի ճակատագրի հետ։ Ես ասել եմ, որ ես լրացիչ որևէ ասելիք ձեզ չունեմ, իմ ասելիքն է, ինչ որ ես հրապարակալ ասել եմ, այն է, խնդիրը պետք ուղղվի կողզիչումների հիման վրա։ Ադրբեջանը պետք է ընդունի Լեռնային Ղարաբաղի որոշման իրավունքը, իսկ հայկական կողմերը պետք է Ադրբեջանին ետ վերադարձնեն ադրբեջանական այն հինգ շրջանները։ Թուլակամությունը ինչու՞ էր կայանում։ Թուլակամությունը կայանում էր նրանում, որ մամուլը ինչպես գրել էր, Կարոյա պատերազմի ընթացքում Լաչինի միջանցքով, Լաչինով մեծ խցանումներ կային։
այդ դրանում է դուխանը եւ իրենք ինձ հարցրել են ո՞րն է ձեր նպատակը ինչու պիտի մենք խողտանք ես ասել եմ եթե դուք ունենաք այդպիսի դիրքորոշում ապա չի բացառվում որ մի օր հավաքվենք բոլորը Երևանում եւ երկեք Ստեփանակերտ Չհամաձայնեցին